Երգչուհի Շպռոտը վերադարձել է Հայաստան։ Ինչպես ավելի վաղ հայտնել երգչուհին, նա պլանավորում է որոշ ժամանակով տեղափոխվել Հայաստան ապրելու։ Բայց հարց ու պատասխանի ժամանակ, երբ նրան հարցնել էին, որքան ժամանակ է պատրաստվում Երևանում մնալ, երգչուհին պատասխանել էր մինչև սեպտեմբերի 1-ը, բայց նաև չէր հրկել, որ մեծ ցանկություն ունի կրկին Հայաստանում բնակվելու։ Երգչուհու առաջին լուսանկարը Երևանյան սրճարաններից մեկում էր, որն էլ մաղագրել է Երևանը։ Երբ էս Երևանում մինչև սեպտեմբերի 1-ը։ Նայեք, հասարակությունը չի սիրում խոսել այն թեմաների շուրջ, որը խուճուճա։ Спасибо։ Կոնցերտս մինչև սեպտեմբերի 1-ն է։ Շատ կուզեմ երկարացնեմ, եթե հասցնեմ ողջ գործերս անեմ, վերադառնում եմ սեպտեմբերի 1-ին Լոս։ Բարև ձեզ, դուք քանի տարեկան եք։ Կնոջից տարիք չեն հարցնում։ Will you ever move back to Yerevan? I wish. Շատ-շատ եմ ուզում։ Ուզում եմ ասեմ, ծաղիկ վաճառողուհիները կյանք են, ես ձեզ սիրում եմ, չկար տենց խանութ, որ մտնեմ ու մեծ բավականություն չստանամ, թե ձեր ընդունելությունը, ինչքան լավն եք դուք, հայ կանայք, ես ձեզ շատ սիրում եմ, դուք ինձ լիքը էներգիա եք տալիս, լիքը սեր եք տալիս, շնորհակալ եմ։